Արեք ձեր կյանքի ամենակարևոր ընտրությունը եւ մենք պատրաստ ենք այդ հարցում ծառայել ձեզ։ Այսօր մենք ձեզ կծանոթացնենք մեր հարսիկի Հասմիկի հետ եւ երեք փեսացուների հետ՝ Արամի, Հարութի եւ Վահագնի։ Բարևձեզ։ Բարևձեզ։ Ինչպե՞ս ես լույս։ Լավ եմ։ Ո՞ւմ հետ ես եկի։ Մայրիկիս։ Հասմիկ ջան, արի նայենք էկրանին քո մասին տեսանյութը, հետո կխոսենք։ Դե։ Հասմիկ Գալստյան 19 տարեկան է, մասնագիտությամբ սեղանի ձևավորող։ Հասմիկը սիրահարվել է 17 տարեկանում իր մոր համակուրսեցուն։ 1 տարի ընկերություն է արել այդ տղայի հետ, փորձելով հարմարվել նրա կասկածամիտ բնավորությանը, սակայն դա նրան չի հաջողվել։ Տղան բռնապետի պահվածք ուներ, արգելում էր Հասմիկին շփվել նույնիսկ ընկերուհիների եւ մոր հետ։ Այսօր Հասմիկը երազում է հանդիպել ինքնուրույն կայացած հավասարակշռված տղամարդու, ով այնքան վստահ կլինի սեփական ուժերի վրա, որ կկարողանա անկեղծ սիրել իրեն, սահմանափակելով իր ազատությունը։ Հասմիկ, մամայի տանունը։ Ժաննա։ Ժաննա, շատ հաճելի։ Դու կարծում եմ ուզում ես իմանաս, թե ինչ են խոսում քո մասին աստղերը։ Լյուս։ Հասմիկ, համաստեղությամբ կշերքես։ Կշերքն իրենից իր երկուսը դել կշերքեք, չէ՞, ինչքան իմացա մայր։ Լավ ընկերներ կլինեք կյանքում։ Շատ հարցերում մաման քո ընկերուին է, կարող ես հարցեր տալ, կես կոգնի, բայց մամայի կյանքի խորհուրդը բավականի խորհուրդ պետք է լինի աղջկաթ համար, որ սխալներ չանի ընտրության հարցում։ Գեղեցիկը սիրող մարդ ես ու անպայման արտաքինի նշադրություն ես դարձրելու ընտրության հարցում, դա այդքան ճիշտ չի։ Լավ է, որ գեղեցիկ ալինը, բայց մի քիչ ներսնել նայեր դու։ Այ որ շեշտել էր, չես ընդունի, որ ոչ մեկ միջամտեն ձեր հարաբերություններին։ Հիմա ես քեզ ասեմ, քո մարսը գտնվում է այդտեղ, կա կարիճի համաստեղությունում, դա խայթության նշանակ։ Դու կարող ես խայթես, եթե ինչ-որ մեկը հանկարծ միջամտի։ Մամա հետ ընկերես, էլի կարող ես խայթես։ Մի քիչ զուսպ կլինես այդտեղ։ Սա կասեմ առաջը։ Այ Հասմիկ, դու ինչպես Լուսյան ասեց, որ սիրում ես գեղեցիկ տղամարդ, դրան շատ մեծ նշանակություն ես տալի, բայց դու գիտես, որ ճկուն ուղեղը կարող է փոխարինի գեղեցկությունը, մտածել ես դրա մասին։ Այո։ Դու ուտել եք այդ աղջիկը։ Հա, նավիկներ։ Քանի տարեկան էիր, որ սիրահարվեցիր։ 17։ Ո՞նց հանդիպեցիր քո ընկերոջը, որից արդեն բաժանվել ես։ Աթո։ Առաջինը Ատնակլասնիկով ենք իր հետ խոսացել, հետո հունվարի 15-ին իրեն ենք տեսել։ Բայց դա էլ բավականին համարձակություն է, չէ՞, Ատնակլասնիկով ցանոթանալ ու հանդիպել։ Իսկ մամա գիտեր, որ դու Ատնակլասնիկով հանդիպել ես ու պիտի գնայիր ժամադրությանը։ Ես կարող եմ միջամտել, եթե հնարավոր է։ Գիտեք, մեր հաղորդման նպատակը այն է, որ մենք գտնենք լավ ընկեր, ընդդրություն ունենք։ Հիմա պիտի տեսնենք, թե քո հավանած 3% մեկը, որին ուզում ես կայտակղել, թե դու ինչ նոր խաղիկներ ունես։ Այ ես ուզենայի դա տեսնեմ։ Եվ մեզ հետ անկեղծ եղի։ Հիմա դու ունես սիրո պատմություն, որը կուտե գնացել, ես ուզենայի լսել այդ պատմությունը։ Տոտալական կայքով տենց ստանոթացանք իրար հետ, դա ինքը մայրիկիս կուրսացին էր։ Տոտենց հեռախոսով երկու անգամ խոսացինք, տոտենց ծանոթացանք ու ուզեցանք իրար տեսնենք, տեսանք ու մի երկու օր դուրս եկանք իրար հետ։ Ինչ կհանդիպել է ձեր համակուրսեցու հետ։ Ուղղակի ես եմ մեծ տարիքում սովորել, ապա ինչ շփումից հետո պարզվեց ժամանակ առ ժամանակ իրանք վերապատրաստում են, որ եւ գիտեի, որ ճանաչում է տղային։ Ես գիտեի, որ աղջիկը պետք է ժամադրության գնա այս տղայի հետ, ոչ թե անծանոթ։ Եթե ընթացքում անակնկալի եկա, որ իրանք իրար հետ շփվում են, բայց դուք չգիտեիք։ Դեռ չգիտեի, բայց փաստորեն պարտվեց, որ տղան երևի հետևելով, տեսնելով, որ իմ աղջկան մի քանի անգամ իմ գործնական պարապմունքներին հետո տարել եմ, ներկա է եղել իմ դասընթացներին, բայց ինչու՞ երևի հավանալու է 17 տարեկաները։ Լավ աղջիկ է, բայց ես իմ սոցիալական կայքով ծանոթացել առաջի անգամ ու միանգամից գնացել եմ հանդիպման։ Ընդհանուր առմամբ, որպես իրան հետաքրքրող իմ բուժական ինչ որ աշխատանքներին, լավ, եկեք որպեսզի մենք շատ չշեղվենք մեր հաղորդումից։ Ուզում եմ իմանալ, դուք համաձայն եք, որ ձեր աղջիկը հիմա ընտրություն կատարի որպես ընկեր։ Համաձայն եմ, այո։ Մեծ սիրով համաձայն։ Եվ միշտ եք եղել համաձայն։ Միշտ համաձայն եմ եղել, կողմ եմ եղել, ես չեմ եղել։ 17 տարեկանից համաձայն եք եղել, որ ունենա ընկեր։
Չէ, բայց ինչ կա, որ մարդը անկեղծ պատասխանում է, եթե ոչ մի հավատալ չկա, դու միանալ մարդ կա։ Ես դեմ եմ եղել ամուսնությունը, վաղ ամուսնությունը, բայց կողմ եմ եղել իմ աղջիկն ունենա ընկեր, լավ ընկեր, հասկացող։ Ես շատ մեծ ցանկություն ունեմ քեզ լսելու, ես կարծում եմ եւ Ջուլիան եւ Լուսիան, դու լուր նստած ես, բայց այն փեսացուները, որ ցենյակներում հիմա սպասում են, թե ինչ կպատմի, ուզում են ծանոթանալ քո ներքին աշխարհի հետ, քո ինտելեկտի հետ, քո բնավորության հետ, խնդրեմ մի քիչ խոսի, ներկայացի, մենք հասկանանք դու ինչ ձևի աղջիկ ես։ Դե պատմի, թող մեր պատմի տեսնենք։ Մենք հանդիպեցինք իրար հետ, ընկերություն արեցինք, մի տարի լրացա, դե չէ, շփվեցինք նոր։ Քեզ ինչն էր դուր եկել տղայի մեջ։ Դա բնավորությունը։ Միանգամից բնավորության մեջ այնքան առատ բան կա։ Մտեսնենք ինչ է բնավորությունը։ Բնավորությունը ասա, ինչ գծե։ Լավ կողմեր էլ կան, վատ կողմեր, այդ վատ կողմերը չգիտեի վերջ։ Մի տարվա ընթացքում իմացա այդ։ Այդ ու պատմի տղայի ո՞ր կողմը դուր եկա, բնավորության ո՞ր գիծը քեզ շատ դուր եկա, որ դու այդպես տարվեցիր։ Ինքը իմ հետ շատ նորմալ էր խոսում։ Աննորմալ ոչ մի քոշեր։ Անկեղծ խոսում էր աննորմալ, նվիրված, այսպես ուրشادիր։ Անկեղծ նվիրված ու ուրشادիր, բայց անցան մի քանի ամիս անուշադրությամբ ինձ մատնեց։ Ընդհանրապես չէր զանգում հարցներ, ո՞նց եմ կամ ուր եմ, ինչ եմ անում, ընդհանրապես այդ չէր անում։ Հետո ինքը ընդհանրապես մայրիկիս ու եղբորս չէր հարգում։ Ես Բայց դա ինչի՞ց զգացի, ասես։ Ինքը ասաց։ Ու գնում է։ Իսկ ո՞ւմ է չփնտրեցի, ինչի համար հանկարծ այդ տղան հանկարծ սկզբից ուրشادիր էր, հետո դարձավ անուրشادիր, հետո դարձավ որ չզանգեց, հետո դարձավ որ չի հարգում, ոչ մայրիկին։ Որովհետև ինքը ապնեկլասնիկ էր բացում, ինձանից քախնի ու խոսում էր սոցիալական կայք է բացում, ինձանից քախնի խոսում էր ուրիշ աղջիկների հետ, դրա համար ինձ անուրشادրության էր մատնել ու մի տարվա մեջ փոխվեց ինքը։ Ես պատական մայրիկիս սայթով գնացի գրեցի Մանուկ Մանուկյան, իր տարիքը գրեցի, վերեց, որ տեսա, որ ինքը սայթ ունի ու ինքը ինձանից թաքցնում էր, որ այդ սայթն ունի։ Դե ուրեմն նա քեզ ընկեր լինել չէր կարող։ Հա, եւ ինչ։ Եվ ինչ։ Եվ ես հիասթափվեցի իրանից ու եթե ինքը Եթե ինքը անկեղծներին նկատամ, կասեր, որ ինքը սայթ ունի ու ես կհասկանայի իրան, բայց Իսկ դու որտեղից իմացար։ Մենակ դա է պատճառը։ Սերեր բացակրվում սայքով աղջիկներին։ Կարծում եի, բայց որտեղ։ Դիալոգին պարոլ ինքից տվել ես։ Հա, հետո դու մտար տեսար, որ ինքը սերեր բացակրվում աղջիկներին։ Դե խոսում էր, հեռախոսի համար էր ուզում։ Ինչի մար տղայա, ո՞նց ա տվել քեզ այդ, չգիտեմ ինչ, լոգին պարոլ։ Լոգին պարոլ։ Բայց դե սարիկով ինչ կան։ Որ դու բռնացնեի իրան, հա։ Հիմա ինչ ձևի տղա կուզեի, տեսնեի այս բանին։ Շատ համեստ։ Ահա։ Լուրս տղա։ Ո՞նց է սերը, դու սերը ո՞նց ես պատկերացնում։ Այ ի՞նչ է քեզ համար սերը։ Սերը իմ համար շատ ո՞նց ասեմ, որ լավ լինի։ Այնքան բան կա սիրո մասին ասված։ Գիտես, ասում է, սերը դա լավագույն կրոններից մեկն է, երբ դու սիրում ես, դու կարող ես ամեն ինչ տաս առանց աղոթքի, ոչինչ, այ դա բալզակն է ասել։ Ու շատ ճիշտ է։ Հասմի, իսկ քեզ համար սեր է։ Ես նախկին ընկերոջս համար ամեն ինչ անում էի։ Մի քանի որ շատ ճիշտ է ամեն ինչ անելը։ Իրա ասացնելը։ Մայրիկիս չլսելը։ Այ մայրիկի չես լսել, որ ինքն էլ այտենց ինչ ուզեցել է արելա։ Գիտղայի հետ համբուրվել է։ Անկեղծ է։ Մենակ այտից։ Էստեղ է համբուրվել, էստեղ ո՞վ ասեց։ Չի համբուրվել։ Չէ, ես չեմ համբուրվել։ Ինքը համբուրել է։ Չէ։ Չէ, դու չես համբուրել։ Պատասխան չես ասել, բայց ինքը քեզ համբուրել է։ Թույլ չեմ տվել։ Յանի ինչ դու չես կար։ Եթե դու միայն մի տարի ման ես եկել, մի տարի ընկերություն ես արել, ո՞նց կարողանա այստեղ համբուրելը, ասես արի տուն տուն։ Ջուր, մի րոպե, հասմի։ Ես невинное создание у нас сидит, невинное։ Ինքը փորձելա, բայց ես ցույց չեմ տվել։ Որ մի քիչ էլ ստիպեմ արդեն համբուրած կլինի։ Փորձելա, փորձը փորձան չի, մի անգամ էլ չփորձի մի տարվա մեջ, ու այդպես չի, որ հա փորձելա։ Մի տարվա մեջ ի՞նչ է, իրան նայում եք, ցենտաս մեկ ո՞նց է լավ, ի՞նչ լավ եղանակ, արի գնանք ուտում։
Ո՞վ տարվա տես բանը։ Մի տարվա մեջ նա անպայման քեզ համբուրել է։ Գուցե դու պատասխան չես տվել, որի համար կասկածում եմ, բայց համբուրել է քեզ անկեղծ ցեղին։ Լավ, հարցը դա չի։ Օրինակ ես կուզենամ իմանալ, ասմին, դու սևահեր տղա ես սիրում, թե շեկահեր։ Շեկահեր։ Հա, իսկ դու ինչ ես կարծում, քո ժամանակն է հիմա ամուսնության։ Ոչ, դա ես պատրաստ չեմ։ Իսկ դու ուզում ես հիմա ունենալ նա հաստատուն ընկեր։ Այո։ Մաման անընդհատ տակից հուշում է։ Մամուլա, մի հուշում։ Քեզ թող տղա խորհուրդ տա, ու եղբայրդ խորհուրդ տա։ Մաման թող խորհուրդ տա, դուք ուղղակի եղեք ընկերներ ու բացվի իրեն մոտ, ու դու խորհուրդ մի տուր։ Հետո մենք առաջ եկել մամայի խորհուրդը ճիշտ է թող տա, բայց ոչ թե անհրաժեշտ։ Ճիշտ չի կարող տուրիստ ես կյանքն արմար։ Չէ, ամեն դեպքում այնքան մաքուր է մեջը, դեռ չի հղ։ Լյուս, ամեն դեպքում մայրը շատ ավելի լավ գիտի երեխային։ Մայրը չի կարող խորհուրդ չկա, ինքը իր վատը չի ցանկանա։ Շատ ավելի լավ, ես էլ եմ մայր ունեմ երեք աղջիկ, ոնց կարող է ինքը։ Հիմա նայած մամա։ Չէ, հա, մաման չի կարող վաճառել, դա է, մաման սխալը լինի, ամենայնիվս դրա միջի ինքը ճիշտ է պիտի վերցնի։ Իրանք նորմալ լավ հարաբերությունների մեջ է։ Իրանք ուղղակի, բայց դու չես կարող իրան։ Հիմա դու կգան մեր տեսածուները, դու ում որ հավանեցիր, ես կուզենամ հետևել ու տեսնել, թե դու ինչով կարող ես հետաքրքրացնել նրան, որ հետո դու ուզել ու լինես ինքը համաձայն լինի։ Հասմիկ ջան, ինչ գաղտնիքներ կունենաս կայտակղելու։ Դու չբացվեցիր, ես հույսով եմ, որ ընթացքում մենք կփորձենք քեզ ավելի շատ բացահայտենք մեզ համար, իսկ հիմա ես հրավիրում եմ տաղավար մեր առաջի փեսացուին, գնա դիմավորի առամին։ Բարև։ Բարև ձեզ։ Արամում հետ ես եկել։ Հերոս տղային։ Անունը։ Էդգար։ Հմ։ Էդգար։ Էդգար, շատ հաճելի է։ Արի նայենք էկրանին, իսկ հետո կխոսենք։ Արամ Ազատյան 21 տարեկան է, մասնագիտությամբ իրավաբան, զբաղվում է սպորտով։ Սեփական խանութ ունի, անհատ ձեռներեց է, մի քանի տարի առաջ Արամը սիրահարվել է, որոշ ժամանակ ընկերություն արել այդ աղջկա հետ, սակայն իրական մեծ զգացմունք չի եղել, և հենց դա էլ հանդիսացել է նրանց բաժանման պատճառը։ Արամը չափազանց դեմոկրատ մարդ է, համոզված, որ աղջիկները ևս պետք է ունենան իրենց կարծիքը ամեն հարցի շուրջ։ Եվ ընդհանրապես Արամը հարգում և գնահատում է աղջիկներին, բացի այդ նա չի կորցնում իր երկրորդ կեսին հանդիպելու հույսը, ինչու ոչ, գուցե և այստեղ արի ամուսնանանքի տաղավարում։ Ոնց ես արանքը։ Երազանց։ Մոլադիտ, պատրաստ ես պայքարել։ Միշտ պատրաստ եմ։ Կա այդ քո մեջ է։ Այո։ Հա, դե ուրեմն արի լսենք Լուսյային։ Համաստեղությամբ շատ իր լսի, 21 տարեկան տղա է, համաստեղությամբ կույս է, հողն է տարերքը, հատկապես ես տարի 12 թիվը, բոլոր հողի նշանները, ես քեզ ասում եմ, որ շատ իր լինես հետագայի համարել։ Կայունություն, ամեն ինչում դու պետք է բերես հստակություն, ամեն ինչում, յուրաքանչյուր ոլորտում, լինի անձնական թե գործնական հարցերի։ Մտածող մարդ ես, աշխատող մարդ ես, ստեղծող մարդ ես, և շատ մանրակրկիտ, նրբանկատ, ամեն ինչին ուշադրություն դարձնող։ Հետո հետաքրքիր բաներ կա քո մոլորակների խալուսին և Յուպիտերը նայեցի, որ դու ամուսնությունը ինչքան էլ բոլինի քեզանով ա լինելու, ոչ ոք քեզ չի խորհուրդը, դու ինքդ ես ընտրելու, դա ճիշտ ա լինելու քեզ մոտ, ուղղակի պահպանողական են մեր հայկական սովորներ, պարտադիր պետք ա պահվի քեզ մոտ, դու անպայման չգնաս ասես, ես գնում եմ առաջ եվրոպական ստիլով, դա քեզ պետք չէ, սա կասեմ քեզ։ Արամ, ինչն էր պատճառը, որ բաժանվեցիք, դուք ասացիր, որ դա երևի սեր չէր, հա՞։ Դա պարզապես հրապուրանք էր, որը տարիքի ընթացքում մարեց, բացի դրանից նայլ աղջիկներ նպաստեց, որ հրապուրանքը մարի իր արարքներով, իր պայլաձևով։ Ինչ արարքն է։ Դե սոցիալական կայքեր շատ էր մտնում, ու մտնելուց ճիշտ իր կուրսեցիներն են, մենք մի համացանից ենք եղել, նրա կուրսեցիներն էլ էին, ասենք նրա ընկերների մեջ, բայց շատ անծանոթ տղաներ էին հայտնվում, դե ռուսերեն արտահայտվեմ, եթե իհարկե կարելի է, լոգին և պարոլը ես գիտեի նրա, շատ դեպքեր են եղել, որ մտել եմ, տեսել են ինչ SMS-ներ են գրել, իրան կամ ինքը, դրա համար
տենց մարդկանցից հեռու եմ ձգտում մնալ։ Բայց չէ՞ որ այդ սոցիալական կայքերը դրված են նրա համար, որ մտնեն, տեսնեն, խոսեն, ծանոթանան, հետո ինչ որ քեզ է ծանոթացել, ուրեմն սոցիալական կայք այլևս չի կարելի։ Չէ, թող մտնի, թող ասենք Adnoklassnik tonik kontaktsi tonik tarberutyun chka parzapes asayink ete aghchik kam tgan ete enger kam enkeriy uni el pdi chi mtni ha che to mtni te enkerneri et pdi shpti therre khosov te sotsialakan kaykerov parzapes nes namakner ch pdi gri vor ir iran ein grum te inkner grum te demi skzbi hamar iran ein grum eto inke gaytakghvum er iknel ha inke gaytakghvum er Արամ, իսկ դու խելացի տղա ես, դրա հետ կարելի է պայքարել, ո՞նց ես կարծում։ Կարելի է, բայց ոչ բոլոր դեպքերում են արդարանում։ Օրինակ, երիտասարդություն, բոլորին հետաքրքիրը, բոլոր իրար հետ շփվում են, գիտես գալիս է ժամանակ, երբ որ դու հասկանում ես, որ դա քեզ ոչինչ չի տալի, հա, եւ շատ ավելի հետաքրքիր բաներ կա, բայց ո՞նց ես դու կարծում, ո՞նց կարելի է դրա հետ պայքարել։ Դե ասում են, եթե սիրում ես, վստահում ես, բայց քանի որ Այդքան վստահելը չլինի, ասենք վստահես, ոչ զանգես իրեն, չէ, զանգես ոսկի իմանաս, ինքը որտեղ է, կամ ինչով է զբաղված, տունն է, կամ ինչ անում, բայց ինչքան է, օրինակ մի ժամ չզանգես իրան, էլի դու քո մեջ քեզ վատ ես զգում, անհանգիստ ես, ինչով է զբաղվում, որտեղ է, ինչ շրջապատում է։ Դու անհանգիստ չես։ Իր կողքին ոչ։ Իսկ համոզված ես, որ երբևէ ունենաս ընկերուհի եւ կողքին հանգիստ կլինես։ Միանշանակ այո։ Ես շատ սխալ բան ա, դու պիտի միշտ անհանգիստ լինես։ Չէ, դե անհանգիստ։ Ջուր, չէ, ես համաձայն չեմ։ Ջուր, ես օրինակ համաձայն չեմ։ Այսինքն պիտի անհետաքրքիր աղջիկ լինի, որ ինքը հանգիստ լինի։ Չէ, դե հանգիստը գլոբալ հասկացողություն է։ Այո, հանգստությունը լավ բան է հարաբերությունների մեջ։ Իսկ դրա համար ինչ է հարկավոր, որ քսի հանգիստ լինեն։ Վստահություն, փոխադարձ։ Օրինակ տղամարդու արժանապատվությունը, այդ կոչման արժանապատվության մի քանի հատկանիշներ նշի խնդրում եմ, որպեսզի կինը իրեն զգա պատարտակ ապահով։ Պետք է վստահի, պետք է սիրի։ Ով։ Դե փոխադարձ պետք է դառնա։ Ես ասում եմ տղամարդու կոչման արժանապատվության հատկանիշները, բնավորության լավագույն հատկանիշները, որոնք են որ կինը լրիվ ապահով զգա իրեն։ Ռոմանտիկ, ուժեղ, Ռոմանտիկ տղամարդը կնոջը սկզբից հաճելի է, բայց հետո շատ դաժան է։ Հա։ Այո, դες չգիտեմ։ Դու ասա, մի քանի բնավորության գծեր, որոնք շատ կարևոր են։ Ինքն տեղին հարց տվեց, բայց պատասխանի։ Ամենակարևոր հատկանիշները։ Իմ կարծիքով դա համբերատարությունն է, զսպվածությունն է, ուշադրությունն է եւ երանդը։ Եւ հազարավոր, եւ հազարավոր բան է։ Բայց ես ասում եմ կարևորը, որովհետև պատասխանատվություն պետք է ունենա տղամարդը կնոջը պահելու համար, իսկ կինը պետք է դրանով ապահով լինի։ Հասմիկ, դու ես հասկացա այստեղ չես, մտկերով գնացել էի, չգիտեմ, որ մի անապատը։ Ամեն դեպքում ես քեզ հետ բերեմ, իսկ ես համար որն է տղամարդու արժանապատվությունը։ Տղամարդու արժանապատվությունը իմ համար այն է, որ հարգի կնոջը։ Ժան, ես դու ինչ ես ծիծաղում ուրեմն։ Որտեւ ինքը ուրիշ պատասխան ունի։ Բայց մի րոպե, մի րոպե։ Դու ինչ ես ծիծաղում, ինքը ուզում է պատասխան գա։ Օրինակ դու ինչ կասես հուշեն։ Չէ, Ժան ջան, օրինակ դու ինչ կասեիք իրան, որ Օրինակ դες համար ինչ է դա։ Հմ։ Այդ դուք տենց ուաս такой опыт жизненный уже։ Այդ ես գոհեցի իրա պատասխանից։ Նենց հետ արդիրա, օրինակ ինչն ա ձեր մեջ։ Մենք նենց հարցիկ ունենք տղա ջան, Էլենայելը, ոչո ջրա հարց դինի։ Նուր։ Такой невинное создание. Չէ՞ թող այդ տղան իրան համբուրի անգամ։ Անգել սպուշտիրսես նիբես։ Իմ ես օրինակ կուզենայի։ Անգել սպուշտիրսես նիբես։ Ես կուզենայի, որ դուք տեսնեմ, ինչով կարող եք իրան կայթակղել, որ ինքը ձեզ հավանի։ Ինչ կարող եք անել իր համար։ Ինչի եք պատրաստ։ Կոնկրետ իր համար։ Իր համար։ Միանշանակ սուտ կլինի, որովհետև առաջ անգամ եմ իրան տեսնում։ Այի մա ես չի ուզի դա լսել, սուտ խոսքը գեղեցիկ խոսք չի։ Այո, սուտը այդպես է, բայց դի չասի, դու դե ասես, որ հիմա ես չեմ կարող ասել։ Դա կյանքն է։ Չէ, ջուրը ջան, ինքը ճիշտ է, սուտ կլինի մա ասի, ճիշտ է։ Ես կարծում եմ, ջերմությունը, ջերմ զրույցը, որովհետև դրական էներգիան այնպեսի բան է, որ շրջապատին դրական իծկեր է հաղորդում։ Այդ դիցկերից պիտի բռնես էներգիայի դիցկերից։ Ահա։ Սկզբից երկու մենակությունները հանդիպում են։ Այո։ Սկզբից բարևում են։
հետո շփվում են, իսկ հետո պաշտպանում են իրար։ Ճուրբանը, որ ինքը ասում է, դա այստեղ է պետք լինել, որպեսզի մենք կարծենք այդ ձեր գեղեցիկ այդ բյոթը։ Դուք աչքիս եք մենակել կմնաք, այսօր ոչ մի կոնտակտ չկա ձեր մեջ։ Դուք հարց ունեք իրար։ Ես չեմ։ Դուք հարց չունեք։ Ինչու՞ անհետալ դիր աչքել է գեղեցկության նայ։ Շատ գեղեցիկ աչքի։ Քեզ ոչ մի բան չի հետաքրքրում իրա մեջ։ Հարց չի ուզում։ Ինչո՞վ ես սիրում զբաղվել հասմիջ։ Ասած ժամանակ սիրում գիրք կարդալ։ Ինչ գիրքեր ես սիրում։ Տարբեր։ Օրինակ ես պատմական եմ սիրում։ Տարբեր։ Դե, վերջի կարդացածը գիրքը ո՞րն է հասնում։ Խաչակողի հիշատակարանը։ Խաչակողի հիշատակարանը։ Վերջին գիրքն է, որ կարդացել ես։ Հասկացել ես մի բան։ Իսկ դու։ Ինձ այդ գիրքը չեմ կարդացել։ Ու երևի չկարդամ էլ։ Իսկ դու ինչով ես զբաղվում ազատ ժամանակ։ Սպորտով։ Ընկերներիս հետ ժամանակ եմ անցկացնում, բիլիարդ ենք խաղում, սեղանի թենիս։ Դա պարզապես հոբի է, իսկ սպորտը մեծամասնությունը, ասենք, ամեն օր։ Արամ, բացի քո մասնակցությունը դու կաֆե ունես, հա՞։ Դա քո՞ն է։ Չէ, արենդայով եմ վերցրել։ Աշխատացնում ես։ Այո։ Եվ ստացվում է։ Հա, գալիա նաև այդ։ Տեսնում ես, ինքը երիտասարդ տղա, մասնակցություն ունի, բիզնեսա դրել, ուզում է աշխատել, քեզ ոչ մի բան չի հետաքրքրել։ Հմ։ Անկամ կգաս սրճարան, երևի կհետաքրքրի։ Իսկ ընտանիքի մասին քո պատկերացումները։ Ընտանիք կազմելու համար առաջնահերթ պետքա, որ տղամարդը եկամուտ ունենա ստաբիլ, որ իրան ընտանիքը կարողանա պահի, ապահովի ամեն ինչով։ Եկուզ եթե ամեն ինչով չի կարողանա ապահովի, գոնե միջինը ապահովի, որ իր տիկինը դժգոհ չլինի իրանից։ Այնուհետև երեխա ունենալուց հետո պետք է մտածի, ասենք, ինչանի որ երեխաներն էլ ամեն ինչով ապահովված լինեն, փոխադարձ ծեր ընտանիքով։ Այսինքն ընտանիքով ընտանիք կազմելու համար միայն սոցիալական պայմանները կարգավորելն է, հա՞։ Չէ, դե դա էլ է մտնում։ Հա, մտնում։ Ընտանիք կազմելու նախապայմանների մեջ, բայց նաև պետք է լինի ծեր, փոխադարձ վստահություն, փոխադարձ ծեր, հարգանք միմյանց նկատմամբ, նույնիսկ միմյանց ծնողների նկատմամբ հարգանքը պետք է լինի։ Հասմիկ, Զարամ, ես քեզ հաջողություն եմ հավանում, Զարամ։ Դու շատ նենց հստակ անձնավորություն ես, որ այն շատ դուր է գալի։ Իսկ հիմա խնդրում եմ ներկայացնել Անակը։ Բայց մենք Պունչոյին հասկանք, Պունչոյին։ Ինչ կարծիք ես, Պունչիկ ջան։ Շատ լավ ինչ հասկացար, օրինակ։ Իրանք ո՞նց ես կարծում, համապատասխան են իրար։ Շատ։ Համապատասխանում են իրար։ Հա՞։ Այո։ Դու կցանկանայիր, հա, իրա կողքին տեսնեիր։ Հարցիկ էլի։ Շատ լավ հարցիկ է։ Քեզ էլ անում, գիտե՞։ Էլի ինքը հարցիկ չի։ Ադեկան։ Ինքը էլի ինքը մեր աղջիկն է, դու եկել եք ուզելու։ Կամ մենք եկեք ուզելու։ Դարը չի փոխվի, դա տենա հանդապես։ Արամ, տեսնենք ինչ անակնկալ ես պատրաստել։ Գնա դիմավորի։ Սակես։ Մարդը իրական չին, որովհետև ինչքան է բնական լինի, ինչքան է գեղեցիկ լիներ, քո գեղեցկության դեմ կկորտնեն գեղեցկությունը։ Շնորհակալություն։ Հաղորդման հովանավորն է։ Ընտանեկան լոտոյի տոնական թողարկությունը շարունակվում է, ներկայացնում